աստվածաբան, փիլիսոփա, եկեղեցական գործիչ, ուսուցչապետ, նկարիչ ու գեղագիր։ Այս մշակութային գործիչը Թաթևի փիլիսոփայական դպրոցի առաջավոր թևի նշանավոր ներկայացուցիչներից է, ով իր աշխատություններում ընդգրկել է միջնադարյան գիտության գրեթե բոլոր բնագավառները։ Ժամանակակիցները նրան մեծարել են Եռամեծ Վարդապետ, Սյուն և Ախոյան հայ եկեղեցու, Վարժապետ Ամենայն Հայոց և այլ պատվանումներով։ Գրիգոր Թաթևացին մեր եկեղեցու և մեր գիտության պատմության մեջ մտել է որպես ականավոր գիտնական, փիլիսոփա, աստվածաբան, մանկավարժ և զգալի հետք է թողել և մեր մատենագրության և առհասարակ եկեղեցու և գիտության պատմության մեջ։ Գրիգոր Թաթևացու մասին խոսելիս պետք է միշտ հիշենք, որ Գրիգոր Թաթևացին սովորաբար հայտնվում է իբրև Եռամեծ Վարդապետ, այսինքն հայ եկեղեցու այն բացառիկ երանելի դեմքերից, ովքեր ունեին կրթության գրեթե բացարձակ աստիճան, այսինքն Եռամեծ դիտողով սովորաբար հորդորվում էին այն վարդապետները, ովքեր ունեին գիտության, հավատքի և վարքի բացառիկ նվիրականություն և կատարելություն։ Ուրեմն Գրիգոր Թաթևացին, գիտենք, որ ծնվել է մի ժամանակաշրջանում 1346-1409, երբ Հայաստանը նոր-նոր սկսում էր հայտնվել անկախության կորուստից հետո, բնականաբար սկսում էր հայտնվել բարբարոսական մի այնպիսի մշակույթի ազդեցության տակ, մոգոլ-թաթարական լծի տակ, որի ճանապարհին խժռում էր ամեն ինչ, և ուղղակի իմաստով և անուղղակի։ Հետևաբար Գրիգոր Թաթևացու այս ծնունդը և նույնիսկ նրա անվանումը, ավազանի անունը, Խուտլուշա, որ նրան տվել են, դա համարվել է մի տեսակ Աստծո կողմից երկնային պարգև Հայաստան աշխարհին, որովհետև նրա վարքագիրները շատ հաճախ նշում են, որ իսկապես Գրիգոր Թաթևացին եղել է այն բացառիկ անձնավորությունը, որը կարողացել է ճիշտ հասկանալ ժամանակի պահանջը, ձեռքը ճիշտ ժամանակին դնել ժամանակի զարկերակի վրա և զգալ այդ բաբախումը ժամանակի։ Գրիգոր Թաթևացին աշխարհական անունը Խուտլուշա, ծնվել է Գուգարքի նահանգի Թմբկաբերդ քաղաքամրոցում։ Հայրը արհեստավոր էր, որ Արճեշից էր այդտեղ տեղափոխվել, իսկ մայրը ծագումով Փարպի գյուղից էր։ Նրանք իրենց որդու ծնվելուց հետո տեղափոխվել են Սյունիք, քանի որ այստեղ պաշտպանված էին թաթար-մոնղոլական հորդաներից։ Ծնողները, նկատելով պատանու բացառի խոշտվածությունն ու սերը գիտելիքի նկատմամբ, նրան տալիս են Թաթևի վանքի դպրոցը, ուսանելու նշանավոր ուսուցիչ և իմաստասեր Հովհան Որոտնեցու մոտ։ Հովհան Որոտնեցին, որը ավարտել էր Գլաձորի համալսարանը, այնուհետև ինքը դարձել էր երևելի հայտնի ուսուցիչ, և նրա մոտ էին հավաքվում երիտասարդ տաղանդավոր տղաները, որոնք պետք է դառնային այնուհետև վարդապետներ, հոգևորականներ։ Մոտավորապես 28 տարի ուսանում է Հովհան Որոտնեցու մոտ, լինում է նրա ամենամտերիմ աշակերտը և անձնական քարտուղարը։ Գրիգոր Թաթևացին, ուրեմն, իր ուսուցչի հետ լինում են նաև ուրիշ տարբեր վանքերում և գնում են նաև Երուսաղեմ, ճանապարհին Սեփուհ լեռան մոտ, այնտեղ ձեռնադրում է Թաթևացուն և տալիս են նրան Գրիգոր անունը, որովհետև այդ տեղը, այդ սրբավայրը Սեփուհ լեռան կապված էր Գրիգոր լուսավորչի անվան հետ։ Եվ վերադառնալով արդեն Թաթևի վանք, որը հիմնադրել էր տարիներ առաջ 1340-ական թվականներին Հովհան Որոտնեցին, շարունակում է իր կյանքը, իր բեղմնավոր կյանքը Թաթևի վանքում։ Մահանալուց առաջ Հովհան Որոտնեցին նրան կտակել է Թաթևի համալսարանի ղեկավարությունը,
և գլխավոր ուսուցչի ամբիոնը։ Այստեղ Գրիգորը վարել է փիլիսոփայության, աստվածաբանության, քերականության, երաժշտության տեսության և այլ դասընթացներ։ Որոշ ընդմիջումից հետո Գրիգոր Տաթևացին վերջնականապես հաստատվել է Տաթևում 1390 թվականից։ Միջնադարյան Հայաստանի այս խոշորագույն գիտական կենտրոնում էլ ընթացել է նրա գործունեությունը։ Նա կարճ ժամանակում իր շուրջն է համախմբել Սյունիքից ու Հայաստանի տարբեր վայրերից այստեղ ուսանելու եկած բազմաթիվ աշակերտների, և հենց Տաթևաց ուրաբունապետության օրոք է համալսարանի վերածված Տաթևի դպրոցը հասել իր ծաղկ մանգագատնակետին, դառնալով գիտության ու մշակույթի, արվեստի ու հոգևոր կյանքի կենտրոն։ Հարկ է նշել Տաթևացու 300-ից ավելի աշակերտները, որոնցից օրինակ Թովմա Մեծոփեցին, Առաքել Սյունեցին և Մաթևոս Ջուղայեցին, իրենք էլ նշանակալի դեր են խաղացել հայ հոգևոր եկեղեցական, գիտական, մշակութային և հասարակական կյանքում։ Տաթևացու դիմանկարը ստեղծվել է Ղրիմի գրիչների կողմից, պատկերված է Գրիգոր Տաթևացին Տաթևի համալսարանի ֆոնի վրա, շրջապատված իր ուսանողներով, բոլորն էլ վեղարավոր են, որտև վանական դպրոց էր, վանական հաստատություն և համալսարան, և պատրաստում էր հոգևորականության կադրեր ժամանակակից լեզվով, եթե մենք ասենք, որ պետք է աշակերտները շարունակեին ուսուցչի գործը, և Գրիգոր Տաթևացին իր մանկավարժական տարիների ընթացքում պատրաստել է շուրջ 300 ուսանող, որոնք շարունակել են նրա գործը ավարտելուց հետո, ծրվելով Հայաստանի տարբեր դպրոցների, վանքերի և այլ վանական կենտրոնների միջև։ Բացառիկ է այն երանդն ու աշխատասիրությունը, որ ունեցել է Տաթևացին։ Իր ամբողջ ժամանակն ու ուժերը տրամադրած լինելով Տաթևը ղեկավարելու ցաներ աշխատանքին, նա կարողանում էր ղեկավարել նաև Ապրակունիսի վանքի դպրոցը։ Շրջագայում էր Հայաստանի քաղաքներում ու վանքերում, և քարոզներ էր կարդում բոլորի համար։ Դասախոսություններով հանդես էր գալիս Մեծոփի, Երևանի և Սաղմոսավանքի դպրոցներում, ամեն անգամ մեծացնելով իր աշակերտների շրջանակը։ Նա կյանքի ընթացքում հիմնականում 1390-ական և 1400-ական թվականներին ակտիվ գործունեություն էր ծավալել և դասավանդման, և գրական, գիտական գործի մանկավարժության նվիրված, ինչպես նաև օտար նվաճողների հետ նա մեծ հարգանք էր վայելում, նույնիսկ Լենք Թիմուրը, նվաճողը, արշավողը և երկիրը քանդողը ձեռք չէր տալիս Տաթևի համալսարանը, և հաճախ, երբ որ փախուստի էին դիմում վարդապետները, որովհետև այնտեղ և թալան, և ավերածություններ էին կատարվում, պահելով ձեռագրերը, քարերի ձեռբերում և այն, և այդ հարգանքը նա միշտ օգտագործում էր իր երկրի համար, ինչ որ արտոնություններ կամ տարբեր տեսակի թույլտվություն բան և այլ նվաճողների, որովհետև դարաշրջանը ահավոր էր, դրանից առաջ ուրեմն Թոխտամուշ խանը արշավեց Հայաստանի վրա, Սյունյաց աշխարհը ավերեց, այնուհետև Լենք Թեմուրը երկու անգամ արշավանքներ բան եղան, և այդ ժամանակ էլ երկիրը տուժեց բավականին, թալանվեց, և վարդապետներն էլ ստիպված պետք է փախչեին, կամ Սաղմոսավանք, մոտակա վանքերն էին, կամ Մեծոփավանք, և ճանապարհին կանգ էին առնում նաև Երևանում։ Երևանը այն ժամանակ մեծ գյուղաքաղաք էր, որտեղ կար դպրոց, Սուրբ Անանյայի նվիրված դպրոց Երևանում, այդտեղ ձեռնադրություններ է կատարել Գրիգոր Տաթևացին, դասավանդել և այլն, բայց եկել են Տաթևից իր աշակերտները, արդեն տարիքն առած ուսուցիչը,
վատարող չէր, նորից բերում են նրան տատերի վանք և այստեղ նա կնքում է իր մահկանացում։ Լինելով Հովհան Որոտնեցու գաղափարական հետևորդը, նա պայքար էր մղում միարարական շարժման և կաթոլիցիզմի դեմ։ Տաթևացին որպես հերատես քաղաքագետ, մեծացավալ աշխատանքները իրականացրել Հայոց հոգևոր կենտրոնը, կաթողիկոսական նստավայրը, Կիլիկիայից Հայաստան, Էջմիածին տեղափոխելու համար։ Թովմա մեծոփեցին, որ իր մեծագույն աշակերտներից մեկն էր և Սուրբ Էջմիածնի աթոռի տեղափոխության ոգեշնչողներից մեկը, նրա մասին մեծագույն գովեստով է խոսում իր պատմության մեջ և նույնիսկ նշում, որ Գրիգոր Տաթևացին եղավ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, կաթողիկոսական գահը, սսից Էջմիածին տեղափոխելու գաղափարի ծնողը և ավանդության համաձայն, թեև կան նաև որոշ թղթեր, որոնք վերագրվում են Տաթևացուն, նա նույնիսկ ժամանակի նամակ էր ուղել Հակոբ III Սսեցի կաթողիկոսին, այնտեղ որոշակի ուղեգծելով նաև ապագայի տեսլականով, թե աթոռն ինչպես պետք է տեղափոխվի Հայաստան, որպեսզի հզորանա Հայաստանի բուն տարածքը, մայր հայրենիքը։ Մեկ այլ կարևոր բնորոշում Տաթևացի աստվածաբանին նաև, որովհետև մեր օրերում գիտեք շատ հայասարակության մեջ մի քիչ մշուշված է և աղոտ, թե ինչ է նշանակում աստվածաբան նախ և առաջ, բայց գիտենք, որ մենք ունեցել ենք աստվածաբանական հսկայական ավանդություն և այն աստիճան, որ շատ հաճախ միջնադարում եվրոպական աստվածաբանության, հզոր աստվածաբանության, աստվածաբանական մտքի հետ կարողանում էին ոտք մեկնել։ Եվ այս առումով Տաթևացու մեկ այլ հատկանիշ, չնայած շատ հաճախ Տաթևացին ներկայացվում է իբրև պահպանողական, իբրև մեկը, որ պայքարել է կաթողիկ եկեղեցու դեմ, որ պայքարել է այլադավան հոսանքների, շարժումների դեմ, բայց այս ամենի ետնախորշին տեսնում ենք, որ Տաթևացին փայլուն իմացել է նրանց գաղափարախոսությունը և բնականաբար ամենավառ ապացույցն այն է, որ նրա պատվերով աշակերտները թարգմանում են Բարդուղիմեոս Բոնոնացի անունով մեկի առարջության մասին, այսինքն տիեզերքի առարջության, աստղագիտության և այլ կենսաբանական հարցերի մասին, լատին կրոնավորի, այսինքն կաթոլիկ կրոնավորի մի գործ, այսինքն Տաթևացին երբեք չի ժխտել ակունքից օգտվելու գաղափարը, Տաթևացին միշտ եղել է գիտությունը ճշմարիտ և ճիշտ ակունքից քաղելու և իրականությանը համապատասխան ներկայացնելու գաղափարին է հարած եղել։ Եվ այս առումով Տաթևացին նաև ներկայանում է մեզ համար իբրև մի անձնավորություն, ով զգացել է, որ ժամանակը մեզ համար ոչ ցանկալի ճանապարհով է ընթանում, որովհետև հայ եկեղեցուն բավական ցածր մակարդակի վրա էր այդ ժամանակ կրթությունը և վարդապետարանները լքյալ վիճակում էին, բնականաբար Տաթևացին նախ և առաջ պետք է փորձեր կանոնակարգել այս ամենը և դրանից հետո է, որ օրինակ տեսնում ենք Տաթևացուց առաջ էլ արդեն Եսայի Նչեցիով Գլաձորի համալսարանով սկսվում է մի նոր վերելք, որ շարունակվում է մինչև 17-18-րդ դար, երբ արդեն կամաց-կամաց նաև այս վարդապետարանների շնորհիվ հայ եկեղեցին կարողանում է ուղղորդել հայ լուսավորական մտքին հասնելու այնտեղ, որտեղ այսօր ենք մենք։ Գրիգոր Տաթևացու թողած գրական ժառանգությունը շատ հարուստ է։ Նա թողել է 20-ից ավելի ստվարացավալ ստեղծագործություններ, որոնք հիմնականում մեկնություններ, լուսմունքներ, կարոզներ, աստվածաբանական, դավանաբանական, իմաստասիրական մեծարժեք աշխատություններ են։ Առավել կարևոր են գիրք հարցմանց ու ոսկեփորի քանդրագիտական երկերը, որտեղ իմի են բերված ոչ միայն ժամանակի գիտության և կյանքի ամենաբազմազան խնդիրներին վերաբերող տեղեկություններ, այլև հայ դավանաբանական մտքի դարավոր ձեռքբերումները։ Իր տեսակի մեջ բացառիկ է նաև քարոզ գիրքը, ձմեռան և ամառան հաթորներով, որը եղել է քարոզխոսության, հռետորական արվեստի դասագիրք։ Իսկ իր մանկավարժական հայացքները Տաթևացին ներկայացրել է սահմանադրություն դաստիարակության աշխատության մեջ, որը բացառիկ երևույթ էր միջնադարի հայ մանկավարժական գրականության մեջ։ Մատենագրական վաստակը Տաթևացու հսկայական է, այսինքն, ինչպես արդեն ասացի, ամենատարբեր ոլորտների մեջ աշխատություններ ունի, բայց իր հիմնարար, ֆունդամենտալ աշխատությունը անշուշտ գիրք հարցմանց է և երկու հատոր քարոզ գիրք, ամառվա և ձմեռվա համար նախատեսված, սրանք պարզապես գործեր են, որոնք ուղված էին և հասցեագրված էին եկեղեցականությանը։ Եվ դրա համար այսօր, երբ շատ շատերը կարդում են և
մի տեսակ խրթին է իրենց տվում կամ պատճառները թվարկվում են 10, 20, 30 պատճառներ, բնականաբար սա հենց այն մեթոդի է, այն մի քիչ սխոլաստիկ, այսինքն կաթոլիկ եկեղեցու ժառանգած մաթեմատիկական մեթոդի արտահայտումն է, որ ունի Տաթևացին։ Փորձել է այս իր մատենագրական ավանդության և վաստակի մեջ Տաթևացին համակարգել բոլոր հարցերը։ Եվ շատ հաճախ նույնիսկ իր այս տարերքի մեջ մոռանում է, որ մի քանի գլուխ առաջ ուրիշ բաներ ասում և մի քանի գլուխ հետո բոլորովին ուրիշ։ Բայց սա էական չէ, որովհետև Տաթևացու գիրքարծմանց և իր երկերի մեծ մասը մի տեսակ գանձարան են, որտեղից կարելի է քաղել ամենատարբեր մտքեր, գաղափարներ և այս առումով է, որ Տաթևացու մատենագրական ժառանգությունը բացառիկ է։ Փիլիսոփա Տաթևացին պաշտպանել է ճշմարտության երկակիության տեսությունը, որի միջոցով սահմանազատվում են աստվածային էությունների և բնության ճանաչման սկզբունքը, հավատի ու գիտության, աստվածաբանության և փիլիսոփայության բնագավառները։ Ըստ նրա, փիլիսոփայության ուսումնասիրման բնագավառը բնությունն է, իսկ աստվածաբանությունը հավատի դրույթում է։ Անկարելի է մեկը մյուսի մեջ ներթափանցումը, քանի որ հավատն անզոր է բնությունը ընկալելու գործում, գիտությունը իր հերթին անկարող է միջամտել հավատի խնդիրներին։ Միտքն անպատկար և աներկյուղ դատավոր է, ձի ոչ հասցո, ոչ երկնչի, վասն ձի անձնիշխանը, և իմ արդկանը ոչ ամաչը, ձի ծածուկ է, և ոչ առնուկաշար, ձի անկարոտ է, և ոչ տգետ, ձի միշտ տեսնող է, վասն այն ուղիղ և ճշգրիտ դատ է։ Անհրաժեշտ է նշել, որ հայ փիլիսոփայության պատմության մեջ նա ուրույն տեղ է գրավում որպես նոմինալիստ փիլիսոփա։ Գրիգոր Տաթևացին, ինչպես և իր ուսուցիչը Հովհան Որոտնեցին, կանգնած էր նոմինալիզմի դիրքերի վրա, չափավոր նոմինալիստ, այսինքն դա նշանակում է, որ ընդհանուր հասկացությունները, ինչպես են փիլիսոփաները լուծում, դրանք ի սկզբանե գոյություն ունեն Աստծո մտքում, երկրորդ գոյություն ունեն իրերի մեջ և հետո ճանաչված, մարդկանց կողմից ճանաչված, իրերի և երևույթների միջև մարդկային մտքում։ Ռեալիստները ասում էին, որ ընդհանուր գաղափարները գոյություն ունեն ռեալ ձևով, մինչդեռ նոմինալիստները ասում են, ոչ, դրանք միայն անվանումներն են, անուններն են իրերի, գոյություն ունեն միայն անհատ իրերը, անհատ գոյերը, և դրանք առաջնային են։ Եվ ահա Գրիգոր Տաթևացին այդ տեսակետի վրա էր կանգնած, և դա իր մեջ գիտական մեծ բովանդակություն ուներ, որոշ մատերիալիստական գաղափարներ էր պարունակում և զարկ էր տալիս փիլիսոփայական տարբեր հարցերի։ Դրանից բխում էր նաև նրա իմացաբանությունը։ Այդ իմացաբանական իր ուսմունքը շատ արժեքավոր բան է հայ իմաստասիրական մտքի պատմության մեջ։ Լինելով օբյեկտիվ իդեալիստ, Տաթևացին աշխարհը աստվածային արարչագործության պսակ էր համարում։ Աստվածը սկիզբն ամեն գոյությանց, զի ի նման է են սկսյալ և հառաջ եկյալ ամենայն բնությունք արարածոց երևելած և աներևույթից։ Նրա կարծիքով Աստուր ստեղծած չորս հավերժական տարերը՝ հուրը, օդը, ջուրը և հողը բնության գոյության հիմքն են։ Իր փիլիսոփայական հայացքներում Տաթևացին նշում է, որ մարդը չունի որևէ բնածին գիտելիք կամ առաքինություն։ Ճանաչողությունը սկսվում է զգայարանների կողմից շրջապատող աշխարհի ընկալմամբ, իսկ ավելի բարձր աստիճանը բանականությունն է։ Գրիգոր Տաթևացին առաջնությունը տալիս էր զգայարաններին իմացման, ճանաչողության պրոցեսում, որ սկիզբը հենց զգայարաններն են։ Զգայարանների միջոցով մարդը հավաքում է կոնկրետ տվյալներ, տեղեկություններ իրերի և երևույթների մասին, այնուհետև բանականությունն է երկրորդ բարձր աստիճանը, որտեղ արդեն
ըստեյության ճանաչվում է իրը եւ այդ բանը որ առաջնությունը նա տալիս էր զգայարաններին ճանաչման որպես սենսուալիստի զգայապաշտ փիլիսոփայի դերում էր հանդես գալիս եւ դրանով իսկ եւս գիտական շատ առողջ շատ բովանդակալից ուսմունք զարգացրեց այդ ընդհանուր գաղափարների կոնկրետ իրերի զգայրաններին առաջնություն տալով եւ հետո վերացարկված մտքի էությունը հասկանալու տեսակետից իմացաբանության տեսությունը ճանաչման տեսությունը շատ ուրույն եւ շատ բովանդակալից արժեքավոր տեղ է գրավում հայ իմաստասիրության պատմության մեջ Արքեշեշտել որ զգայապաշտության եւ ունիվերսալյանների մասին իր առաջ քաշած մի շարք առաջադեմ գաղափարներով Տաթևացին անմիջականորեն առնչվում է վերածննդի շրջանի մտածողների հետ։ Իր մանկավարժական տեսակետներում նա համարում էր, որ մարդու ճանաչողության կարողությունը զարգանում է աստիճանաբար, կրթության եւ դաստիարակության միջոցով։ Այդ պատճառով երեխային, ըստ նրա, պետք է կրթել շատ փոքր տարիքից, նրա մեջ սերմանելով սերգիտության, բնության հոգևոր մաքրության նկատմամբ եւ բարոյական կրթությունը ներդաշնակելով աշակերտի ֆիզիկական պատրաստվածության հետ հետաքրքրական հոգեբանական հայացքները Տաթևացու նա գտնում է որ մարդու հոգին ծնված վիճակում ծնունդից հետո նման է լվացած մագաղաթի կամ մաքուր տախտակի, որի վրա ոչինչ գրված չէ, միայն շրջապատող աշխարհը տեսնելով, աստիճանաբար ճանաչելով, մարդ լցնում է այդ մագաղաթը, անգիր լվացած մագաղաթը և դառնում է բանը իր մտքի և հոգու բովանդակությունը։ Սա շատ հետաքրքիր տեսություն է, որը միջնադարյան փիլիսոփաների մոտ օրինակ փորձին, որ Ռոջեր Բեկոնը մեծ նշանակություններ տալիս փորձին, ինչպես նրանից մեկ դար առաջ մեր Հովհաննես Սարգսակյանը փորձին մեծ նշանակություններ տալիս, դա ևս Գրիգոր Տաթևացու մոտ ստացավ իր շարունակությունը։ Հասարակական քաղաքական հայացքներով նույնպես Տաթևացին հանդես է եկել որպես ինքնուրույն եւ առաջադեմ մտածող։ Համաձայն դրանց, հասարակությունը մի յուրահատուկ օրգանիզմ է, որտեղ ամեն մի մասնիկ իր ֆունկցիան ունի։ Տաթևացին համարում էր, որ այդ օրգանիզմը պետք է ղեկավարի միապետը, սակայն միապետն իր հերթին պետք է իր հպատակների իրավունքները պաշտպանի։ Նա ըմբոստանում էր իշխող դասերի ագահության դեմ, որովհետև այն հասարակական ներդաշնակության խախտման հիմնական պատճառներից մեկն էր համարում։ Ըստ նրա, կառավարման մարմինները պետք է ձգտեն հաստատել համընդհանուր բարօրություն։ Գրիգոր Տաթևացին նաև անդրադարձել է ժամանակակից Հայաստանի իրավիճակին, ժողովրդի ծանր դրությանը, ծանր վիճակին և դրանում մեղադրում է իշխողներին, ինչպես նվաճողներին, այնպես էլ հայ իշխանազուններին, իշխաններին և գտնում է, որ նրանք չեն ծառայում այն աստվածային համընդհանուր բարօրության գաղափարին և ավելի շատ մտածում են իրենց հարստության, իրենց ճոխության, իրենց հաճույքների մասին։ Եվ դրա համար ժողովուրդը հասնելով ծայր աղքատությանը ստիպված է լինում թողնել երկիրը և փախչել։ Հետաքրքիր է, որ 14-րդ դարում մեծ մտածողը նշում է այդ բանը, գուցե չոր զուգահեռներ կարելի է անցկացնել նաև մեր օրերի հետ, բայց դա ուրեմն տարածված երևույթ է եղել բոլոր ժամանակներում։ Տաթևացին նաև մի այլ վերջին գծով առանձնանում է իր վարքի սրբությամբ, որովհետև վկայություններ կան, որ Տաթևացու մոտ շատ այլադավաններ, օրինակ իսլամ հետևորդներ, մահմեդականներ գալիս էին
եւ հավատքի մասին հարցադրումներ անում, վկայություններ կան նույնիսկ որ ոմանք դարձի են եկել եւ մկրտվել են եւ սա վկայում է արդեն այն բացառիկ շնորի խարիզմայի մասին, որ ունեցել է Տաթևացին։ Եվ այս իմաստով իր բոլորովին 20-րդ դարի վերջերին նոր արդեն արծարծված, բայց 20-րդ դարի սկզբին տպագրված ընդդեմ տաճկած, այսինքն ընդդեմ մահմեդականների գործն է, որ բացառիկ է, որովհետև Տաթևացին սրանով նաև նախանշում էր այն ապագա վտանգը, որ գալու էր Հայաստան։ Որտեվ դեռևս արաբների ժամանակ անշուշտ կար այս խնդիրը, բայց հայ եկեղեցին և պետությունը բավականաչափ հզոր էին, որ հակահարված տային արաբական մշակույթին, մահմեդական գաղափարախոսության և կրոնին ընդհանրապես։ Բայց արդեն 14-15-16, որ պատմագրության մեջ սովորաբար անվանվում են հայ պատմագրության մեջ խավար դարեր, այսինքն ոչինչ նախ չգիտենք, քիչ բան գիտենք և հետո գրեթե ոչ մի մշակութային բան չի ստեղծվել, այդ դարի շեմին արդեն Տաթևացին կանխագծում է, որ ապագա վտանգը լինելու է մահմեդականությունը։ Եվ այս իմաստով իբրև մտածող նա մի տեսակ մարգարե է, նրա գրեթե բոլոր գործերի մեջ մենք կանխանշված տեսնում ենք, որ Տաթևացին վտանգ զգալու բացառիկ հատկություն ունի։ Եվ օրինակ, երբ Տաթևացին խոսում է շարականի մեջ առկա երկերի մասին, երկերի, շարականների, նա անմիջապես անցնում է բուն հարցին, որ ոմանք այսօր տարբեր շարականներ են երկում, բայց այսպես չպետք է լինի, և անմիջապես կանոնակարգում է, այս է կանոնը և այսքան պիտի երկվի, այսինքն իր այն մղումը, ձգտումը վերափոխել եկեղեցին, բերել բուն ճշմարիտ և ավանդական ձևին, այսինքն ավանդական ոչ թե պահպանողական իմաստով, այլ բուն ճշմարիտ ձևին, այս առումով նաև Տաթևացի անձնավորությունը, Տաթևացի մտածողը դառնում է մի տեսակ ապագայի բացառիկ մարգարե, որ կարողանում է պատմությունը, աստվածաբանությունը, փիլիսոփայությունը վերլուծելով մեզ բերել որոշակի ուղենիշ, թե ապագայում ինչ է լինելու։ Գրիգոր Տաթևացին, ինչպես միջնադարյան շատ գործիչներ, բազմաշնոր էր, նա նաև մանրանկարիչ էր ու երաժիշտ։ Մատենադրանում պահպանվում են Տաթևացու նկարազարդած երկու ձեռագիր։ Նրա գեղանկարչական աշխատանքները հարուստ են քնարականությամբ ու բնության հրաշալի պատկերներով, և աչքի են ընկնում մարդու ներաշխարը բացահայտելու ձգտումով։ Իսկ ինչ վերաբերում է երաժշտությանը, նա իր աշխատություններում արծարծել է երաժշտացիսական, հատկապես պաշտոներկությանը վերաբերող հարցեր, և Տաթևի համալսարանում էլ վարդապետներին ուսուցանում էր երաժշտություն։ Բնականաբար այս ֆոնի վրա, այս համայնապատկերի վրա դիտարկում ենք Տաթևացուն, մի տեսակ դժվարանում ենք գնահատական տալ, որովհետև իսկապես այնպիսի մի անձնավորություն է, որ իր ժամանակի գրեթե բոլոր եկեղեցներում առկա էնցիկլոպեդիստ, հանրագիտակ վարդապետներից է եղել, գրել է գրքեր գծագրության մասին, գրչության մասին, կենսաբանության մասին, քերականական արվեստի մասին, մեկնության մասին, աստվածաբանության, դավանաբանության, քարոզների, մի տեսակ հսկայական մի դաշտ, որ գրեթե ընդգրկել է իր ժամանակի բոլոր գիտությունները։ Եվ օտար բանասերներ շատ հաճախ Գրիգոր Տաթևացուն նույնացրել են մեկ այլ ասորական եկեղեցու նշանավոր բարհեբրայոս անունով մի կամ Աբուլ Ֆարաջ անունով մի հանրագիտակի հետ, որ համաշխարհային հռչակ ունի։ Եվ այսօր էլ, երբ համեմատում ենք Գրիգոր Տաթևացու մասին օտարների գնահատականները և աստվածաբան և բանասեր բնականաբար, Տաթևացին մեր առաջ հառնում է իբրև մեկը, որ կարողացավ նախ և առաջ կուտակել և այսպես ասենք հավաքել, սինթեզի ենթարկել իրենից առաջ եղած բոլոր գրվածքները, գրեթե բոլոր հայրաբանական գործերը, բոլոր փիլիսոփայական գործերը, և կարողացավ ապագա սերունդների համար ուղեգծել ճանապարհը, թե ինչպես պետք է լինի։ Դա, գիտեք, իրենից առաջ են եղել են և գուցե իրենից ավելի հանճարեղ, ավելի փիլիսոփա, նույնիսկ իր ուսուցիչը Հովհան Որոտնեցին իր գրվածքների մեջ միգուցե շատ ավելի հանճարեղ և խորիմաստ փիլիսոփա է, որովհետև իսկապես Որոտնեցին ունի գործեր, որոնք խոր և խորագույն աստվածաբանական հավատքային հարցերում նշանակային իմաստ ունեն։ Բայց Տաթևացին կարողացավ հասկանալ, որ իր ժամանակի համար անհրաժեշտ է մի այնպիսի ժառանգություն, որ կարողանա սերունդներին թեկուս պակաս կամ առավել չափով փոխանցել այն, ինչ իրեն թողել են եկեղեցվու հայրերը, այն, ինչ թողել է հայ ժողովուրդը, այն, ինչ ժամանակի ընթացքում ստեղծագործել է հայ միտքը։ Եվ ուրեմն այս իմաստով Տաթևացին բացառիկ է, այսինքն
մեր եկեղեցական հարցերում գրեթե ամեն չնչին կամ մեծ հարցի պարագային անխուսափելի օգտատեվածուց մեջ բերումներ չլինեն։ Եվ սա նախ եւ առաջ իր այդ էնցիկլոպեդիստ հանրագիտակ ոգուն է արտական։ Գրիգոր Տաթևացու բեղնավոր երկրային կյանքը ավարտվել է 1409 թվականին Տաթևում։ Հայկական միջնադարյան գիտական մտքի զարգացման գործում հսկայական դեր կատարած այս համալսարանին էր նա իր ողջ կյանքը նվիրել։ Տաթևացու մահից հետո Տաթևի համալսարանը ցավոք երկար չգոյատևեց, սակայն նրա բազմաթիվ աշակերտները Հայաստանի տարբեր մասերում պահպանեցին Տաթևի համալսարանի ավանդույթները, և մինչև 15-րդ դարի կեսերը պահպանվում էր Տաթևացու անմիջական ազդեցությունը թե գիտական ու մշակութային կյանքի, թե կրթական գործերի, և թե հասարակական և եկեղեցական իրողությունների վրա։ Հայ առաքելական եկեղեցին Գրիգոր Տաթևացուն դասել է սրբերի շարքը։ Նրա հիշատակը տոնվում է մեծ պահքի 4-րդ կիրակիի նախընթաց շաբաթօրը։ Հայոց պատմության, մշակույթի, գիտության ու հոգևոր կյանքի այս եզակի իմաստուն ու սրբակյաց անձնավորությունը, հայ եկեղեցու փոքրատիվ սրբերից մեկը, մնացած բոլոր արժանիքների հետ վայելչատեսությամբ էր օժտված։ Նրա աշակերտներից Առաքել եպիսկոպոս Սյունեցին վկայում է, որ ամեն կողմից նրա մոտ աշակերտելու եկողները նախի տես են ուրախանային, և ապայի խոսքով ընցնցային, նախի պատկեր են գեղեցկություն խնդային, և ապայի բարբարոյին համեղությունն են զվարճանային։ Այսօր Տաթևի վանական համալիրը մեր երկրի ամենասիրված ու հաճախելի վայրերից մեկն է։ Գալիս են Տաթև թե տեղացի, և թե օտարերկրյա զբոսաշրջիկներ, նրանց մի մասը բնությամբ էի անում, մյուս մասը հայ եկեղեցական ճարտարապետության գոհարներով։ Տաթև են գալիս նաև մարդիկ, որոնց առաջնային նպատակը Սուրբ Գրիգոր Տաթևացու դամբարանը տեսնելն է և խոնարհվելը։